ընտրության, մեր կորիզը նյութին ընտրության է փոքր մեջբերումը, որ ասկէ 115 տարի առաջ հնչակյան ռահվիրա Ստեփան Սավակուլյանը այս բոլորի մասին զգուշացուց, որ մի վստահեք թուրքին, թուրքի հետ վաճառականություն եւ այլն եւ այլն, թուրքին հետ չի կարող այդպեսով մոտենալ եւ պատմությունը ինձ կկրկնե։ Սակայն նախքան հասնելու ընտրության, ուզեմ ձեր իբր մասնագետի, լրագրողի կարծիքը, այսօրվա եղածը արդյոք ինչքան կրնայ ազդել, այսինքն մենք գիտենք, որ ամեն օր, որ վարչապետ Փաշինյանը իր քարոզարշավը կ'ընէ, մի հատ խնդիրի մէջ կ'իյնայ, մի հատ սխալ մը կը գործէ եւ իրեն վիճակը աւելի կը խանգարուի։ Այսինքն ինքզին ամենէն լաւ հակապրոպագանդը, որ կ'ընենք այսօր, ընդդիմադիրներուս ամենէն լաւ հակապրոպագանդը հենց ինքը կու տայ վարչապետ Փաշինյանը, որ երկու-երեք օր առաջ զարմանալի արտահայտություններ ունեցաւ, որ Արցախը երբեք եղեր հայերը, հայերը են, Արցախ, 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 հեգնում էր, ուղղակի հեգնում էր։ Արդյոք վարչապետ Փաշինյանը եւ իր թիմը հասկանում է, որ ինքը իր կամպեյնն է կործանում, չէ՞ թե մենք, ես քիչ մը լիբանանյան կը մտածեմ, այդպես չէ Հայաստանի իրավիճակը, որտեղ ես իբր լիբանանցի, երբ ասոնք տեսնեմ, կ'ըսեմ, որ աս մարդը հաստատ պիտի պարտվի, ինչ կ'ընէ, սակայն